Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Ամբողջությամբ երաժշտության մեջ էի, երբ որ դուդուկը ընդհանրապես, երբ որ ընդհանուր ամբողջ նվագախումբը միանում է, լրիվ ոնց որ թևեր լինեն մեզ, ես լրիվ ճախրում եմ երկնքում, շատ զգացել եմ, զգալով եմ երգել ու ապրել եմ, բառերով Սայատնովայի գրած այդ սերը փորձել եմ տամ։ Կատարում ես կարծում եմ հասցրեցի իր նպատակին, ինչ որ ուզում էի կարողացա ըստ ինձ երևի, ես չէ որ պետք ասեմ, ուղղակի մի փոքր էլի եղավ, իսկ դե խնդիր ունեմ ձայնալարի հետ կապված, դա է պատճառը, չեն թողնում որ երգեմ, բայց դե ես չեմ կարող չերգել, ես ինչքան կարող եմ պետք է շատ երգեմ, համար մեր ժողովրդի համար ոնց կարող եմ ես չերգել, նախագծի։ Որ չերկեմ դուրս կմնամ նախագծից, չեն թողնում, բայց ես պետք է երկեմ մինչև ինչքան որ ունենամ հնարավորություն, ինչքան որ ժողովուրդը ցանկանա ինձ լսել։ Թեկուզ հազար դարդ ունենամ, իս սրտումս ահ չի մասին, իմ հուկ մի հեքիմ ընդում, լիցքաթափված էր նրանից էր, որ հենց Սայատնովա էր երգում, թե արդեն սովորել ես բեմին։ Երևի դա էլ կար, որովհետև ասենք տարերքը, որի մեջ դու լավ ես զգում, որի մեջ ճիշտ է բոլորն էլ պարտավոր ես բոլորը մեն դու քեզ զգացնում ես ոնց որ պետք է, բայց որոշակի առումով կան էլեմենտներ, կան ասենք ներքին ինչ-որ ցանկություններ, որը համընկնում է, այս տվյալ դեպքում Սայատնովան Կոմիտասի Չիվանին, դա ինեն սիրելիներն են ընստում, այդ էլ օգնեց որոշակի առումով։ Շունքի ուշքում իտկը սիրար շաղեցի, շունքի ուշքում իտկը սիրար շաղեցի։ Շատ ուրախ եմ ես երեխաների համար, չգիտեմ, այս տարի Սայատնովյան տարի է, այսքան միջոցառումներ են եղել, ինձ թվում է ամենաչքնաղ միջոցառումը այս միջոցառումն է։ Հեռուստաէկրաններին երբեմն մարդիկ են հայտնվում, որ Սայատնովայի հետ հեռավոր աղեր անգամ չունեն, հա, բաժակաճառի վարպետներ են, վեկանում են, ինչ ասես, ասում են, առանց այդ էլ ավելի խճճելով նրա, առանց այդ էլ մշուշապատ կենսագրությունը ավելի խճճելով, իրենցից բաներ են հնարում, և այլն, և այլն։ Ստանում լավ եմ երգել, չնայած այն ընթերություն էր, բայց ընդհանուր առմամբ գոհ եմ երգից։ Մեծ պատասխանատվություն էր Սայատնովա երգելը, շատ քիչ եմ երգել Սայատնովա, լավ էր ամեն ինչ, նորմալ էր, միայն հիվանդ էի մի քիչ, հիմա այլ ջերմություն ունեմ, չնայած չի երևում երևի, ինձ թվում է ամեն ինչ լավն էր, երաժիշտներին եմ շատ շնորհակալ, շատ շատ ամեն ինչ ներդաշնակ, հանդիսատեսներ շնորհակալ եմ բոլորին։ Եվ հանդիսատեսը և ժյուրին
շատ ջերմ ընդունեցին քո երգը, իսկ դու ինքդ ինչ կարծիք ես կատարման այդ մասին? Նորմալ, լավ կատարում էր, դե ես չի որ պետք է ասեմ, պրոֆեսիոնալները թող ասեն, շնորհակալ եմ մեր հետ աշխատող երաժիշտներին, մեր երգի ուսուցչին Մկթար Քեցյանին, որտեւ ահռելի աշխատանք է տարել մեր բոլորի հետ. Նորմալ երգեցի եւ այդ երգելուց համար առաջին ուզում եմ շնորհակալություն հայտնել ինձ Արտեմից եւ ինձ Մխիթարից։ Իրենք գիտեն ցա ինչի համար եմ ասում, ես մինչեւ այսօր փորձը չէի կարողանում երգել եւ պետք է նեգոցիայեմ երգածից, բայց այսօր բերինք հասցրինք նրան, որ գոնե լավ խոսքեր լսվեցին։ Բայց եթե հնարավորություն ունենամ, այդ աճը ավելի շատ կերևա։ Փորձենք տեսնենք ինչ կլինի, Աստված առաջ։ Երկարի սիրտ մնադում է տամաղի, երկարի սիրտ մնադում է տամաղի, հալալ մեդի արահացի ու աղի, հալալ մեդի արահացի ու աղի։ Ինչպես եք, ինչ եք մտածում, ինչից եք վախենում։ Անհանգիստ ենք բոլորս էլ, չեմ ուզում ոչ մեկ դուրս գան, արդեն քիչացել ենք, շատ տխուր է, այսքան գոնե այսքան մնայինք։ Ամեն անգամ ասում եմ լավ եմ, լավ բաներ եմ մտածում, այն էլ միշտ գնում եմ վտանգավոր գոտի, այսօր չեմ ուզում գնամ, չեմ ուզում հայտնվեմ վտանգավոր գոտում, լավ եմ։ Սիրտս չնայց այս այդ բաբախու։ Գուզված եմ շատ, բայց թե ինչ կլինի, չեմ էլ կարողանում պատկերացնեմ, որը բարինա, Աստված առաջ։ Քվեարկել ես ինքդ քեզ և մյուսներին։ Բայց անգամ կարդարանամ, որտեղ այս անգամ այն։ Չէ, այս անգամ քվեարկել եմ, արդարացեմ, ես ոչ մի անգամ չէի քվեարկում, բայց այս անգամ քվեարկել եմ, բայց ոչ հեռախոսով, կոմպով, իսկ հեռախոսով քվեարկել եմ ընկերներիցս մի քանիսին, և նորմալ է տրամադրությունը, տեսնենք ինչ կլինի, շնորհակալ եմ բոլոր քվեարկողներից, որ ակտիվ են և կողքիս են։ Ոնց որ սովորություն ա դարձել վտանգավոր գոտին, անհանգստանում եմ, բայց չեմ վախենում։ Կարծես թե բավականին լավ երգեցիր համերգի ժամանակ, եւ ժյուրիներ գոհ, եւ հանդիսատեսը։ Հեռուստատեսությամբ դիտելուց հետո ինչ կարծիք ես կատարման այդ մասին։ Հեռուստատեսությամբ դիտելուց հետո ճիշտ ասած, ընդհանրապես ես համերգից գոհ էի, բայց չէի ասի, որ ճորելի կարտեղ էր, որ կարելի ավելի լավ աներ, միշտ կարող ավելի լավ անելը։ Մտած գոհ էի։ Մնալու ես նախագծում այսօր։ Հուսանք։ Մեր հանդիսատեսը կախված։ Ամեն դեպքում ուզում եմ շնորհակալություն հայտնել մարդկանց, ովքեր աջակցեցին, քվեարկեցին, ոչ միայն ինձ, այլ նաև իմ ընկերներին, շնորհակալ եմ շատ։ Վախ, անհանգստություն, միշտ ալնում, կարծում եմ բոլորի հետ, երբ որ գալիս է այս օրը, բնականաբար վախ լինում է սրտում է, բայց դե ուզում ենք ցույց տալ, որ շատ ենք վախենում կամ բան։ Մոնիկա Մասիս Մավրը, համեր վտանգավոր գոտու բնակիչները։ Է, Մավր ջան, մի ջավախքին եկեք հաջողություն անենք հիմա, որ այդ ջավախցին թող լինի Մավր, թող գնա նստի։ Ես Մոնիկայի հետ քայլում էի, եւ ոնց որ ասած երկուսից վրա կռացի, ասեմ, ես որ կամ ես եմ կամ դու։ Նախագիծը լքում է Մասիսը մեր, եկեք ծափարենք շատ, ջերմ։ Դե եղաց, նեղաց, ինչ կարաս անես, և սրանից հետո աշխատեմ ավելի լուրջ վերաբերվել, ավելի լուրջ մոտիկանալ իմ կարիերային, ժողովրդական երգին և ընդհանուր երաժշտությանը, և շնորհակալ եմ ես բոլորից, բոլոր քվեարկողներից, սիրում եմ ձեզ շատ, շնորհակալ եմ ջավախքին, սիրում եմ բոլորին։ Մեր Մասիսը գիտեք ինչ լավ տղա է, լավ ոգի ունեցող, ազնիվ, շատ լավն է,
ու ինքը փոքր է ու կարծում եմ, որ ինքը տարիներ շարունակ մի քանի տարի հետո պարտադիր չի այս նախագծում, ինքը կկայանա, որտեղ ինքը լավ, իսկապես լավ մարդ է եւ մենք իրեն հասցրել ենք սիրել։ Լավ է դի։ Չներվես։ Ես էլ ուզում արտահայտեմ, թողեք արտահայտեմ։ Իմ համար ամենակարևորը արտիստի մեջ այդ խարիզման է։ Լիքը ձայներ ունենք, լիքը մեխանիկական կատարողներ ունենք ու ինքը դրան դեռ կասնի, որ ասեմ տենց ըստիս էլի, շատ լավ վոկալ ունի ժող երգչի ըստիս, ինչքանով ես եմ հասկանում, չէ, բայց դրա փոխարեն ինքը ունի այն բանը, որը չեն կարողանում ստանալ ձեն եւ մնացած ամեն ինչ կարողանում են ընթացքում ստանալ, բայց մի բան կա, որ չեն ստանում հաստատ այդ բեմում լինել խարիզմատիկ ու համով, այ ինքը կարողանում այդ ստանալ, իսկ դրա համար հաստատ մի լավ բան է լինելու։ Իմիջայլոց ասեմ, որ երիտասարդ աղջիկները շատ էին սիրում Մասիսին, այդ ամենամեծ ձեռքբերումն է, չէ՞։ Մենք ուղղակի հանեցինք դրա համար, որտեղ սկսել են երիտասարդ տղեկը սիրել։ Մենք չենք հանել, քվեարկությունն է։ It's sun and a day. It's the part in life when it's sun and the words to fade and circumstance reside. Goodbye. Չնասած ես ընթացքում ես հենց հիմա ընդհանրապես ես չէի պատկերացնում մասս ես այս դուրս կգա մասին քիչ ումն, բայց մասսին կոնկրետ չէի պատկերացնում, մինչև նախագիծն ենք մենք իրար ճանաչե ես չնեղվեն, ինչ որ է ես ամեն անցողի կա, երկորից արդեն հասնելու է գնա, միայն հայտեմ շնորհակալություն ինչի համար, որ ես սովորեցի ավելի ազատ զգալ բեմում մարդկանց շնորհիվ, ես սովորեցի երգել զգալ այդ խաղիկը կամ այն ձևը երգի մեջ կամ այդ համն ու հոտը, ոնց որ մենք ասում ենք արդեն սովորություն դարած ձայնը արդար մեր սիրելի ընկեր Մխիթարի հետ, Մխիթարի շնորհիվ, եւ ես ընկեր Արտեմին, որ ինքը իմ մասին միշտ եղել է դրական կարծիքի, կապ չունի ես ոնց եմ երգել, ինչ ձև եմ պահել, կարևորը որպես մարդ ես ինքը ինձ սիրել է եւ փոխադարձ է եղել այդ ամենը, ես շնորհակալ եմ բոլորին, բոլոր քվեարկողներին, ինչ անենք, այդպես էլ արի։ Վերադառնալու ես Ջավախք։ Դե դերևս չեմ կողմնորոշում ոնց է լինելու, բայց քան որ արդեն դասերն են սկսվում, արդեն շուտով սեպտեմբեր է, բայց շատ եմ կարոտեք, ուզենամ մի հատ գնամ այդ հողն ու ջուրը, այդ շունչը զգամ ու գամ։ Բոլորս էլ հերթով գնալու ենք։ Բոլորս էլ դուրս են գալու հերթով, անգամ վերջի մասնակիցն է ամենա, որ հաղթելի դուրս է գալու։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորին, շատ շնորհակալություն Շանթ հեռուստաընկերությանը մեզ նմանատիպ հնարավորություն տալու համար, շնորհակալություն բոլոր քվեարկողներին, ես ձեզ շատ սիրում եմ, ովքեր ինձ ճանաչում են, ովքեր չեն ճանաչում, քվեարկում են, ինձ սիրում են, ես էլ ձեզ շատ սիրում եմ, ովքեր ինձ չեն սիրում, իրենց էլ եմ շատ սիրում։ Մոնիկա, առաջին անգամ վտանգավոր գոտում հայտնվեցիր, ինչ էիր զգում։ Չգիտեմ ճիշտ ասած ինչ էի զգում, բայց երբ որ ես չէի հայտնվել դեռ վտանգավոր գոտում, մտածում էի, որ շատ ավելի, չգիտեմ, որ լացում են անընդհատ, ավելի վատ տպավորություններ, բայց չէ, նորմալ էր ամեն ինչ, չգիտեմ, տեն ես իմ ինչ չկար, ամեն ինչ նորմալ էր, միայն մտածում էի, որ եթե ես եմ դուրս գալու, միայն երգս դնեն, ես շուտ երգեմ, երգելու մասին էի մտածում միայն։ Շնորհակալ եմ բոլորին, ես էլ եմ շատ շնորհակալ, Մասիսի համար շատ տխրում եմ, որտեղ շատ սիրում եմ, հասցրել եմ արդեն շփվել, շատ սիրել։ Մասիսը մեր նախագծի ուրախությունն է, ինքը միշտ մեզ ուրախացավ, պարզ ու շատ անկեղծ մարդ է, իրեն բոլորը շատ սիրում ենք, այնպես որ Մասիս ջան, նախագծից դուրս շփվելու ենք, ընկերություն ենք անելու ու Ջավախք ենք գալու։ Անունի նման սարիպես սենց տղայա Մասիս։
ինքը լավ տղա է, ջիգարով, իսկական ախրկալակցիա, հավեսով, հասիբով տղա է, սիրում եմ իրեն։ Եվ կցանկանամ, որ ինքը անպայման շարունակի, եվ չեմ եք ասկացում, որ ինքը կշարունակի։